Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ Կալկաթայում կառուցվել է ևս մեկ կրթօջախ մեկամյա ուսուցման ծրագրով։ Այն նախատեսված է համալսարանական շրջանավարտների համար։ Նրանց հնարավորություն կտրվի մեկ տարի ապրել և ուսանել Հնդկաստանի Կալկաթա քաղաքում, վերապատրաստվել և առավել մասնագիտանալ նախընտրելի ոլորտում։ Կառույցն իր հարկի ներքո կարող է ընդունել 60 ուսանողի։ Մեկամյա մասնագիտացման ընթացքում ուսանողների ճանապարհածախսը, կրթության, սննդի և առողջապահական հարցերը կհոգա եկեղեցին։ Կդասավանդեն հրավիրյալ դասախոսներ կամ ուսանողները կհաճախեն Կալկաթայում գործող խորացված ուսուցմամբ մասնագիտական կրթություն ապահովող հաստատություններ։ Նոյեմբերին Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը Հնդկաստան այցելության օրերին եղավ նաև նորակառույց կրթարանում, ծանոթացավ պայմաններին։ Շենքն ունի կացարանային և ուսումնական հարկաբաժիններ։ Հայրապետը հաճախ է այցելում Կալկաթա, հետևում կրթական ոլորտի զարգացումներին և ձեռքբերումներին, տեղում համոզվում, որ աշակերտներն ու ուսանողները որակյալ կրթություն են ստանում և ապահովված են կեցության բարվոք պայմաններով։